Esor, Rubik uzmanlarının gana alta. Himatar ta kuşan. Hangis tenisti yese mesor kere kursar. Kumiso abe marra sirun zemat kore sar ke mamaret. Çi meron kwe dori te sank Rubik. Ta kuşan sa mat es vrevi ta gı tur cers benda. Ağe suzum. Ekşe takta kılıs nesti. Svrevna. Takta. Kinenko, zeri tarinko. Չէ, կարծես դեղին կոճը պակասը։ Այդ եմ բրևի կոմոդիս դեղին կոճ դուր, յալա։ Դեղին կոճ։ Ասել ծաղկոճ, այլ մնացած սողը դուր է, դե աշկեր տել կասեիս դուսը գալի, մի էրով եք են արձոգ թապա։ Սողը ես ռանդանեմ, այդ հավակեշը վարի լրիպ ծուխենք եստե։ Ես ավատ կտամ կետա։ Խավ, ես էլ էլ վրայա։ Ես ինչ ձենա։ Alarm կնաց, alarm կնաց։ Ասամ քեզ, մտե դուրեր բացեք, դուրեր պատան բացեք, պատան բացեք, ես չի, չի սուսան։ Ոբ ասամ քեզ հավաքեշը բարի։ Ոայ մտես փետի խառնողի քե շերեփեր ինչ է, նույնն աշկիս առաջներ, ինչ մանեմ գալի չեմ ճարում, ո՞ր դի դրա մեծ։ Ծախուց դեսես ես ուրդի, հա։ Չեմ ճարում։ Տաս րոպե ոչինչ չասամ, ասամ վերջը կճարես, բայց աչքերդ բացի Ռուբիկ ջան, աչքերդ բացի։ Ամարտարի լավ ուտուն արա վերջն է, ցենց այդ մարդու մերսի ասում։ Շատ շատ մերսի սիրելիս, շատ համեղ էր, ձերը չցավա, էսքե լրիվը ես սարկամ Ռուբիկ։ Եկան ռոմանտիկ էլ ինք, նա բաբատան։ Մե բրավոյ մե բանի։ Okay, okay, pes tensi en kashi banum ha, pes dülleri fkan kıt moratser esinzi bravo ases.